Բարի օր, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Մոտ 1 ժամ եւ բավականին լարված մթնոլորտում սահմանադրական դատարանը քննարկում էր բանավոր թե գրավոր ընթացակարգով անցկացնել նախկին նախագահ Ռոբերտ Քոչայանի գործի քննությունը։ Ի վերջո որոշվեց գրավոր, ի սկզբանե հենց այդպես էր որոշված, բայց դատավորներից Արևիկ Պետրոսյանը բանավոր քննության անցնելու միջնորդություն արեց, նրան միացավ սահմանադրական դատարանի նախկին նախագահ Հրայր Թովմասյանը։ 2019 թվականի մայիսին Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Դավիթ Գրիգորյանի նախագահությամբ Քոչայանին ազատ արձակելու որոշման հետ մեկտեղ կասեցրել էր գործի վարույթը եւ դիմել սահմանադրական դատարան ստուգելու Քոչայանին վերագրվող սահմանադրական կարգը տապալելու հոդվացի սահմանադրությանը համապատասխանելու հարցը։ Մի դիմում էլ ներկայացրել էին Քոչայանի փաստաբանները։ Գործի քննությանը չի մասնակցում դատավորներից Վահե Գրիգորյանը, ինչպես ասաց դատարանի նախագահը, նրա վերաբերյալ կայացվել է այս գործով մասնակցության անհնարինության վերաբերյալ որոշում։ Վահե Գրիգորյանը հիշեց, թե մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների փաստաբանն է եղել։ Որոշման հրապարակման օրը դեռ պարզ չէ։ Սահմանադրական դատարանի նիստն իրավազով է։ Սահմանադրական դատարանն անցնում է տրմփակ խորհրդատվության։ Ես առաջարկություն ունեմ եւ միջնորդություն ունեմ։ Աշխարհնելով այն հանգամանքը, որ այս նույն թվականի մարտի 16-ին քննության է առնվել պարոն Թոմասյանի եւ իմ կողմից ներկայացված միջնորդությունը անցնել բանավոր դատաքննության, հաշվի առնելով գործի հասարակական մեծ հնչեղությունը, ինչպես նաեւ գործի հանգամանքների առավել արդյունավետ բացահայտման անհրաժեշտությունը, ես հիմա մի փոքր հետո առավել մանրամասը կներկայացնեմ, ինչպես նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ գործով որոշում չի ընդունվել, այսինքն չի եղել մերժման մասին որոշում, ես այս փուլում եւս կրկին տնում եմ սահմանադրական դատարանի կողմից Ռոբերտ Քոչարյանի դիմումի մասով հարցը բանավոր ընթացակարգով դատաքննության անցնելու միջնորդությունը։ Ես միանում եմ այս միջնորդությանը, որքան էլ մենք ասենք, որ սա սովորական մի գործ է եւ քնվում է քրեական օրենսգրքի 300 պրիմ հոդվացի սահմանադրականությունը, այն վերջի արդեն 2 տարում դադարել է բացառապես լինել մեկ հոդվացի սահմանադրականությունը լուծելու հարց, եւ դրա շուրջը ծավալված հասարակական քաղաքական քննարկումները, կարծում եմ, սահմանադրական դատարանին պարտավորեցնում են, որպեսզի մնա իր բարձր դիրքում, որպեսզի որևէ կասկած չթողի հանրության մոտ, որ սահմանադրական դատարանը այս ամբողջ ընթացքում անաչառ էր եւ իր համար զուտ իրավական վերլուծություններն ու փաստերն է։ Հակառակ պարագայում կստեղծվի եւ կխորանա այն դիտարկումները, այն մոտեցումները, այն կարծիքները, որ սահմանադրական դատարանի շուրջ վերջին 2 տարում ընթացող պրոցեսները ունեցել են բացառապես քաղաքական նպատակներ, սկսած սահմանադրական փոփոխություններից, սահմանադրական դատարանի տարբեր դատավորների հետապնդումներից եւ սահմանադրական կազմի փոփոխությունը կրել է բացառապես մեկ նպատակ պայմանավորված այս գործով, եւ սահմանադրական դատարանը պարտավոր է ապացուցել, որ դա այդպես չի։ Ես առաջարկում եմ հետեւյալ ընթացակարգ գործունեությունը իրականացնել, քննարկման դնել սույն դատական լիստը ընդմիջելու հարցը, ընդմիջել եւ միջնորդության վերաբերյալ որոշումը կայացնել խորհրդակցական սենյակում։ Պաճառը որն է եւ չի կարող ինքնանպատակ լինել, հենց այնպես ընդմիջել, մենք ընդամենը 10 րոպե ենք սկսել, ինչ ենք ընդմիջում, եւ պետք է այստեղ որոշվի, եթե ընդմիջում ենք, իմ համար անհասկանալի է դրա պատճառը, ապա նորից հետ պետք է գալ այստեղ եւ այստեղ որոշումը կայացնել, որևէ խորհրդակցական սենյակի մասին խոսք լինել չի կարող, եւ այս որոշումը խորհրդակցական սենյակում չի ընդունվում, մենք դեռևս խորհրդակցական սենյակ չենք գնաց։ Բանտ Թոմասյանը, ինչու՞ է վեց այդպես չի կատարվում, ընդմիջում է, որպեսզի քննարկվի ձեր եւ Տիկին Պետրոսյանի միջնորդությունը։ Խորհրդակցական սենյակը շեշտում են ընդամենը նրա համար, որ այս պահի զուտ հարմարավետության առումով մենք ունենք խորհրդակցական սենյակ, ընդամենը շեշտելու համար տեղը։ Որոշման կայացման հարթակներն են կամ դերամբաս դատական նիստում որոշում կայացնելը, կամ հեռանալով խորհրդակցական սենյակ որոշում կայացնելը։ Նիստը ընդմիջելու պարագայում որևէ դատավարական գործողություն որոշման, քննարկման եւ ընդունման տեսքով իմ կարծիքով չի կարող տեղի ունենալ։ Դատարանի աշխատակարգի համաձայն 58-րդ կետի համաձայն սահմանադրական դատարանը նիստի ընթացքում ընդմիջում հայտարարելու հարցով աշխատակարգային որոշում կարող է ընդունել
Սամանադրական դատանի որևէ դատավորի առաջարկությամբ, ինչպես նաև դատավորության կողմի նրա ներկայացի միջնորդությամբ ընդմիջում հայտարարելու վերաբերյալ առաջարկությունը կամ միջնորդությունը քննարկվում է անհապաղ։ Ինչն է նպատակը։ Նպատակը մյուս գործընկերների հետ քննարկելն է, որ դրան դեմ կամ կողք քվիարկեն։ Ինչի համար է ընդմիջում։ Այդ դեպքում ես կրկնում եմ, անաչար դիտորդի մոտ կարող է նման տպավորություն ստեղծվել։ Ինչու ենք այդ տպավորությունը փորձում ստեղծել։ Գնալ ընդմիջման որիչ, եթե գնացինք ընդմիջման, ես գնալու եմ իմ աշխատասենյակ, ես որևէ մեկի հետ որևէ բան չեմ պատրաստում քննարկել ընդմիջման ժամանակ։ Դեմ եմ լինելու ներկայացված առաջարկին, որտեվ այս միջնորդությունները եւ ցանկացած հարց մենք պետք է դրամփակ խորհրդակցության ժամանակ քննարկենք իմ կարծիքով։ Մենք կարող ենք պարզ տարբերակով գնալ, դեմ կողմ տարբերակով, կարող ենք նաև ընկալել արդեն կարծիք առնած դատավորների կարծիքից արդեն ակնհայտել նրանց վերաբերմունքը, դրանք որպես քվեարկություն այն։ Ես ամեն դեպքում, որպեսզի հստակ լինի եւ պարզ, առաջարկում եմ յուրաքանչյուր դատավոր կողմ դեմ կերպով արտահայտի իր վերաբերմունքը այդ միջնորդության նկատմամբ։ Պարոն Խաչատրյան, խնդրեմ միջնորդությունը։ Ես կողմ եմ բանավոր ընդհանրակարգին գործի տվյալ։ Պարոն Թունյան, ես ձեզ կողմ եմ, խնդիր չեմ տեսնում, որ շատ բարի։ Տիկին Պետրոսյան, բնականաբար կողմ եմ։ Պարոն Շատիրյան, դեմ եմ։ Ես նույնպես դեմ եմ։ Պարոն Խունկերյան, դեմ եմ իմ կողմից արդեն ներկայացված վաճառաբանություններով։ Պարոն Մարաշյան, Պարոն Թոմասյան, կողմ եմ։ Ձայները բաշխվեցին 4-4 եւ որոշում չկայացվեց, այսինքն միջնորդությունը չբավարարվեց։ Գործի դատաքննությունը շարունակում է գրավոր ընթացակարգով։ Զնաբուքի պատճառով կորած զինծառայողներից մեկը 29-ամյա Աղասի Հովանիսյանը մահացել է, մյուսը 37-ամյա Կարեն Շահնազարյանը տեղափոխվել է հոսպիտալ, վիճակը ծանր է, առավոտյան տեղեկացրեց պաշտպանության նախարարությունը։ Զինվորական հոսպիտալի տնօրեն օրվա երկրորդ կեսին ազատությանը հայտնեց զինծառայողի առողջական վիճակում կադրական փոփոխություն, չկա անդամահատության անհրաժեշտություն, ցրտահարված են զինծառայողի ոտքերը։ Զինվորների հետ կապը կորել էր 2 օր առաջ մարտական մի հենակետից մյուսն անցնելու ընթացքում։ Զնաբուքի պայմաններում նրանց գտնվելու վայրը ըստ պաշտպանության նախարարության միայն 1 օր անց է հաջողվել տեղորոշել։ Դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ, ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունքի հոդվածով իրավապահները պետք է պարզեն պաշտոնատար անձանց հնարավոր հանցավոր թերացումների առկայությունը։ Առաջին երկրորդ աշչանից հրտահարություն ամոտը, ընդհանուր հետազոտման փուլում է հիմա, ընդունվելուց վիճակ գնահատվելա ծանր, հիմա արդեն դրական փոփոխություն ունենք շուտով երևի կտեղափոխի միջին ծանրության։ Իշխանությունը ճիշտ ապում հավաստիացնել, որ առաջիկա արտահերթը կանցկացվի ընդրական փոփոխված օրենսգրքով, ավելի շատ հակառակին են հակված։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը այսօր չի բացառել, որ մինչև հունիսի 20-ին հայտարարված ընտրությունները փոփոխվի մեծ քննադատության առիթ տված ռեյտինգային համակարգը։ Քաղաքացիությունն արտախորհրդարանական որոշ ուժեր հայտարարում են, եթե Սերժ Սարգսյանի եւ հանրապետականի վրայով կարված կոստյումից ուզեին հրաժարվել, կհրաժարվեին, ուրեմն այն այս իշխանությանն էլ է հարմար նախ վարչական ռեսուրսի չարաշահման լայն հնարավորության համար։ Իշխանության հեղինակած նախագիծը խորհրդարանում շրջանառության մեջ է, բայց դեռ չի էլ քննարկվել։ Ընդդիմությունից հայտարարում են, ընտրական օրենսգիրք փոխելն այս պահին անընդունելի է։ Իգի Մարկոնս, արտերտ խորհրդարանական ընտրություններին պատրաստում եք նոր թե գործով ընտրական օրենսգրքով գնալ, իշխանություն ունի արդեն որոշում։ Իմ քայլը խմբակցությունը հակված է ընտրական օրենսգրքում ամբողջապես համամասնական համակարգին անցում կատարելու փոփոխությունները ընդունելուն եւ համամասնական ընտրակարգով արտահերտ ընտրություններին գնալուն։ Այս պահին քննարկումներ են ընթանում։ Քննարկումը ներառում է տարբեր սեգմենտներ, գիտեք, որ ընտրական օրենսգրքի փոփոխությունների մասին փաթեթը եղել է բավական ներառական եւ այնտեղ տարբեր ուժեր մասնակից են եղել, այնպես որ առաջին հերթին հենց քննարկումներին մասնակցածների մասին է խոսքը։ Իգի Մասունցը ձեր խմբակցության կներես համամասնականին։ Հա, ընտրական օրենսգրքի փոփոխությունները բավականին մեծ փաթեթ մեծ փոփոխություններ են ենթադրում իրենց մեջ եւ այդ հատվածով նույնպես պետք է որոշում կայացնել, որովհետեւ նաև իրատեսական պետք է լինեն փոփոխությունները առաջիկա արտահերտ ընտրությունների համար։ Այսինքն հնարավոր է միայն համամասնական
հետ կապված դրույթը փոխվի։ Այս պահին վերջնական ձևակերպում չտամ, ոչինչ չեմ բացառում այս պահին։ Իսկ կոալիցիա կազմելու հետ կապված դրույթի մասին ինչ կարող եք ասել, բացի դրանից նաև ընդդրությունները չեղարկելու դրույթի հետ կապված, հա, որ պանոնական չեղարկվեն, որտեվ սրանք են քննարկվում հիմնականում ընդդիմադիրների կողմից։ Թույլ տվեք այս պահին որևէ դրվագի հետ կապված մեկնաբանություն չտալ, ես հասկանում եմ, քանի որ նաև արտահերթ ընտրությունները առաջիկայում են շատ մոտ են եւ նաեւ ամբողջ դաշտը պետք է պատրաստի դրան, ես հույս եմ հայտնում, որ առաջիկայում որոշում կկայացվի նաև քննարկումների վերջնական ամփոփումը ստանալով, այն ժամանակ կներկայացնենք, բայց փոփոխությունները պետք է ենթադրեն առաջին հերթին պարզեցում եւ որպեսզի ոչ կենտրոնական դրական հանձնաժողովի համար, ոչ նաեւ դերակատարների համար դա չներկայացնենք։ Ո՞վ է գլխավորելու ցուցակը եւ արդյոք տեխնացուների իմաստով արդեն քննարկումներ ընթանում են արտահերթ ընտրություններին ընթարաջ։ Ես կարծում եմ ցուցակը գլխավորելու հետ կապված ակնհայտ է, այսինքն Նիկոլ Փաշինյանը։ Հիմա ընդհանրական օրենսգիրքը փոխելու մասին դա անընդունելի է, որովհետև ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ հունիսի 20-ին արվելու են ընտրություններ։ Դրանից հետո որևէ խաղի կանոն փոխելը նշանակում է պայմանավորվածությունը խախտել։ Եվ մեր ֆրակցիայում կան մարդիկ, որ շատ կտրական են այստեղ տրամադրված, եւ սա կարող է բերել պայմանավորվածության նաեւ մեր կողմից խախտման։ Ինչ է նշանակում, եթե պիտի վարչապետը հրաժարական տա եւ ազգային ժողովը չընտրի նոր վարչապետ, այստեղ անպայման պետք է ընդդիմության համաձայնությունը։ Բայց այ եթե ուզում են ընտրական օրենսգիրք փոխեն, դա ընդդիմությունը ոչինչ, մենք կբերենք, կփոխենք։ Այդող ինքը իրանով էլ հրաժարական տար գնա։ Պայմանավորվածության ժամանակ ընտրական օրենսգրքի հարցը քննարկվել է, այսինքն ինքը քննարկվել է։ Չի քննարկվել։ Մեր հորդորում էին, որպեսզի անպայման կողք քվյարկեն ընտրական օրենսգրքը։ Չի քննարկվել փոփոխություն, այսինքն ընտրական օրենսգրքի պահով որևէ պայմանավորվածություն ձեռք չի բերվել, բայց ենթադրվել է, որ գործող խաղի կանոններով ենք գնում առաջ, որովհետև այլ բան չի կարող լինել այս կարճ ժամանակահատվածում։ Երբ կվերածվի շուրջ կես տարի գործող ռազմական դրությունը, դեռևս հստակ հայտնի չէ։ Խորհրդանում քննարկվում է այն վերացնելու վերաբերյալ ընդդիմադիր երկու խմբակցությունների առաջարկը։ Լուսավոր Հայաստանում եւ Բարգավաճում համոզված են, ռազմական դրության պահպանվում է, ռազմական դրությունը պահպանվում է քաղաքական պատճառներով, որպեսզի ընդդիմադիրները չնախաձեռնեն վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Իսկ Իշխող ուժից արձագանքում են ռազմական դրության երկարաձգումը չունի քաղաքական որևէ դրդապատճառ։ Համաձայնություն ունենք վարչապետի հրաժարականի վերաբերյալ, եւ վարչապետի հրաժարականի օրով պայմանավորված հաշվարկ է կատարվել եւ կա արդեն հայտարարված ընտրության օր։ Այսինքն վարչապետի հրաժարականն է, որ գործընթացի սկիզբ է դնում, եւ վարչապետի հրաժարականից հետո է, որ երկու շաբաթվա ընթացքում խորհրդանը, եթե չի ընտրում նոր վարչապետ, խորհրդանը ինքնալուծարվում է իրավունքի ուժով եւ սահմանված ժամկետներում գնում ենք արտահերթ խորհրդանական ընտրությունների։ Սակայն մենք չենք կարող հիմա քաղաքական պրոցեսները մցնել քաղաքական հում, եթե դեռ մենք շարունակում ենք ապրել ռազմական դրության պայմաններում։ Օրինակ ռազմական դրության պայմաններում, չգիտեմ, անգամ մարզային հանդիպումներ անելը իրենից բարդություններ է ներկայացնում, դրան գումարած նաև, գիտեք, կորոնավիրուսի հետ կապված բոլոր սահմանափակումները, բայց ռազմական դրության իմաստով կարող եմ ասել, որ զուտ սա մնացել է զուտ որպես քաղաքական երևույթ, այո, եւ հիմա ես հույս ունեմ, քանի որ կա պայմանավորվածություն, երկրում լարվածությունը գնալով թուլանում եւ թուլացել է այդ պայմանավորվածության լույսի ներքո, որովհետեւ բոլորը հասկանում են, որ գնում ենք քաղաքական լուծումների եւ հետեւաբար այդ լուծումը խորհրդանական ընտրություններն են, մենք հիմա առաջարկում ենք ռազմական դրությունը խորհրդանանով հանել։ Անշուշտ, արգելի պարոն Մարուկյան, մյուս ընդդիմադիր գործընկերներ, ես բացարձակապես անհիմն եմ համարում պնդումները այն մասին, որ ռազմական դրության այսքան մինչ այս պահը եւ հնարավոր հետ այսու երկարաձգումը ունի որևէ քաղաքական, ներքաղաքական դրդապատճառ, իսկապես ինչպես հարակից զեկուցողի կողմից շեշտվեց եւ մյուս բանախոսների, իսկապես ընդդիմադիր շարժումները փողոցում, վրանների առկայությունը դրա լավագույն ապացույցն են։ Ես նաև հիմնավոր եմ համարում մեր գործընկերոջ հայտնած միտքը այն մասին, որ այնուամենայնիվ
եւ գործընկերների հայտնած միտք այն մասին, որ այնուամենայնիվ լավագույն լուծումը կլիներ, եթե կառավարությունը ինքը ամփոփեր, այսպես ասած, ռազմական դրությամբ պայմանավորված իր աշխատանքները, միջոցառումները քիչ-քիչ դադարեցներ եւ այլն, եւ ինքը նախաձեռներ ռազմական դրության հանելը, այդուհանդերձ հարցը եւ բոլորս ակնհայտորեն ընդունում ենք, որ հայտարարված են արտերտ խորհրդանական ընտրություններ եւ մոտ ապագայում, առաջիկայում, չգիտեմ, օրերի 7 օրից, 5 օրից, 10 օրից, այնպես թե, այսպես թե, այնպես կառավարությունը ինքը պիտի կամ կառավարող մեծամասնությունը ինքը պիտի նախաձեռներ այս գործընթացը եւ ռազմական դրությունը պետք է դուրս գա։ Արևմտյան փորձագետներին անհանգստացնում է Էրդողանի տնտեսական քաղաքականությունը, զուգահեռներ են անցկացնում Բրեքզիթի հետևանքների հետ։ Թուրքական ազգային տարադրամի լիրայի փոխարժեքի կտրուկանգման ֆոնին արևմտյան փորձագետները վստահ են, նախագահ Էրդողանի տնտեսական քաղաքականությունը միջազգային ֆինանսական շրջանակների համար նույնքան խնդրահարույց կարող է դառնալ, որքան Brexit-ն էր Մեծ Բրիտանիայի Եվրամիությունից դուրս գալու որոշումը։ Բրիտանական Guardian պարբերական հիացրույցում նման կարծիք է հայտնել արևմտյան տնտեսագետներից մեկը, նշելով, որ Թուրքիայի նախագահի կենտրոնական բանկի ղեկավարի պաշտոնանկության մասին անցած շաբաթավերջին կայացրած որոշումը մեջբերում միջազգային ներդրողների շրջանում շոկ է առաջացրել։ Ես նման վատ որոշում Թուրքիայի պատմության մեջ պարզապես չեմ մտաբերում, Guardian-ի թղթակցիած զրույցում ասել է Blue Bay Asset Management ընկերության ավագ փորձագետ Թիմ Աշը։ Կենտրոնական բանկի ղեկավարի պաշտոնանկությունը վկայում է, թե որքան հախուռ ընկերպով են Թուրքիայում որոշումներ կայացվում, մասնավորաբար դրամավարկային քաղաքականության ասպարեզում, նշել է ֆինանսական ոլորտի լոնդոնցի մեկ այլ փորձագետ Քրիստիան Մաջյոն։ Հիշեցնեմ, որ ընդամենը 4 ամիս պաշտոնավարած Թուրքիայի կենտրոնական բանկի ղեկավար Նաջի Աղբալի աշխատանքից հեռացման մասին հայտնի դարձավ շաբաթ օրը։ Դրանից 1 օր առաջ թուրքական գլխավոր դրամատունը որոշել էր միանգամից 2%-ով բարձրացնել վերաֆինանսավորման դրույքաչափը, ինչը թուրքական միշարք աղբյուրների փոխանցմամբ առաջացրել էր երկրի նախագահի լուրջ դժգոհությունը։ Բանն այն է, որ վերջին տարիներին նախագահ Էրդողանը բազմիցս հայտարարել էր, թե տոկոսադրույքների բարձրացումը վնասում է երկրի տնտեսությանը։ Ստամբուլի Քոչ համալսարանի պրոֆեսոր Սելվա Դեմիր Ալփի խոսքով, այնինչ կատարվում է թուրքական կենտրոնական բանկի շուրջ այս օրերին, չի կարող չազդել երկրի տնտեսության բնականոն գործունեության վրա։ Կարծում եմ, որ լուրջ ռիսկեր են առկա նախև առաջ կենտրոնական բանկի ինստիտուցիոնալ անկախության եւ դրա կարողությունների հետ կապված։ Պետք չէ մոռանալ, որ վերջին 2 տարիների ընթացքում կենտրոնական բանկի նախագահին Թուրքիայում արդեն 4-րդ անգամ են փոխում, Reuters-ի թղթակցիած զրույցում նշել է տնտեսագետը։ Փորձագետների վատթարագույն կանխատեսումներն առայժմ իրականանում են։ Կենտրոնական բանկի նախագահի պաշտոնանկությունից 2 օր չանցած թուրքական լիրայի փոխարժեքը միջազգային շուկայում նվազեց մոտ 10%-ով։ Goldman Sachs-ի հեղինակավոր ընկերության կանխատեսմամբ ստեղծված իրավիճակում լիրայի փոխարժեքի հետագա անկումը կանխելու նպատակով Թուրքիայի իշխանությունները ստիպված են լինելու վերադառնալ ֆինանսական ինտերվենցիաների քաղաքականությանը։ Վերջին 2 տարիներին թուրքական կառավարությունը նման քաղաքականության կիրառման փորձ արդեն իսկ ունեցել է, որպես հետևանք ազգային տարադրամի փոխարժեքը կայունացնելու համար պետական բանկերը ֆինանսական շուկային ներարկել շուրջ 130 միլիարդ դոլար, իսկ Թուրքիայի կենտրոնական բանկի արտարժութային պաշարները միայն վերջին 1 տարում կրճատվել էին 75%-ով։ Հայաստանում համաճարակային իրավիճակը շարունակում է բարդ մնալ, անցած 1 օրում գրանցվել է կորոնավիրուսից մահվան 24 դեպք։ Վարակակիրների թիվը ավելացել է 801-ով։ COVID-19-ից այս պահին Հայաստանում բուժվում է 11,500-ից ավելի մարդ։ Սրանք էին ժամի նորությունները, լուրերի հաջորդ եթերաժամը 16:00-ին է, հաջողություն։